Հաջորդ հարցը՝ Միր։ Պարոն վարչապետ, ԵԱՏՄ նիստի արդյունքներով որոնք են այն հիմնական որոշումները կամ նախաձեռնությունները, որոնք Հայաստանի տնտեսության զարգացման համար առաջնային են, կամ որ որոշումներն եք դուք առավել կարևորում։ ԵԱՏՄ նիստի արդյունքներով որոնք են այն հիմնական որոշումները կամ նախաձեռնությունները, որոնք Հայաստանի տնտեսության զարգացման համար ավելի կարևոր կամ որոնք եք դուք ավելի շատ կարևոր։ Առաջիկա նիստի, թե նախորդ, որովհետև մի հատ դեկտեմբերի 11-ի։ Հա, դեկտեմբերի 11-ի։ Օրինակ, մասնավորապես մենք էլեկտրոմոբիլների քվոտայի հարցը լուծվեց, եւ ընդհանուր առմամբ շուկայի կարգավորման, արգելքները վերացնելու, մաքսային ընթացակարգերը առավել արդյունավետ դարձնելու հետ կապված օրակարգեր ենք քննարկել եւ շարունակական հարցեր են, որոնք հիմնական խնդիրը այնա, որ տնտեսական փոխգործակցությունը ավելի արդյունավետ դառնա, բայց գիտեք ինչ, ամեն ինչ չի, որ որոշ ֆորմալ որոշումներով է կարգավորվում։ Հիմա օրինակ տեսեք, Ղազախստանի հետ տեսեք մեր քաղաքական հարաբերությունները ինչ բարձր մակարդակում են։ Եւ Ղազախստանը եւ Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ են։ Բայց եկեք նայենք առևտրաշրջանառությունը։ Շատ փոքր։ Ну, փոքր իր պոտենցիալի համեմատ եւ փոքր, այո, բացարձակ թվով էլ փոքր։ Ինչու՞ լոգիստիկ կապերի պրոբլեմների պատճառով։ Եվ հիմա այն, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղությունը հաստատվել, նոր հնարավորություններ է բացում նաեւ ԵԱՏՄ-ի սահմաններում։ Կամ հիշում եք օգոստոսի 8-ին, երբ որ օգոստոսի 8-ի հռչակագրից հետո ասվում էր, որ սա հակառուսական որոշում է, որ սա ընդդեմ Ռուսաստանն է։ Ես էլ ասում եմ ոչ։ Ասում եմ, սա նոր հնարավորություններ է բացում նաև Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների համար։ Հիմա այն, ինչ անկախ Հայաստանի եւ անկախ Ռուսաստանի պատմության մեջ չի եղել երբևէ, օգոստոսի 8-ի պայմանավորվածությունների արդյունքում տեղի է ունեցել։ Հայաստանը եւ Ռուսաստանը ունեն երկաթուղային կապ։ Եվ նաև այս որոշումները ԵԱՏՄ շրջանակում շատ ակտիվացնելու են։ Ու ԵԱՏՄ շատ կան ռազմավարական որոշումներ, ընթացակարգային որոշումներ, որոնք կոնկրետ արդյունքը այս վերջին նիստի մասնավորապես 15,000 էլեկտրոմոբիլների քվոտան էր, որը հանրությանը շատ հետաքրքիր է։ Մաքսային ընթացակարգերի հարցեր ենք քննարկել եւ այդպես շարունակ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։